Մի անգամ Պոլոս մուկուչը գնում է ատամնաբուժի մոտ։ Բժիշկ ջան, ատամս կցավա։ Բժիշկը փորձում է կատակել։ Բայց հասարակ բանի համար բժշկի մոտ կգան։ Իմ ատամը որ ցավում է, կնոջս համբուրում եմ, անմիջապես անցնում է։ Բայց կնիկդ հիմա տանը կեղնի, ուրախացած հարցնում է մուկուչն ու ոտքի ելնում։ Մի անգամից ասեմ, որ այս հաղորդումը Պոլոս մուկուչի մասին չի, այլ մեկ այլ տաղանդավոր գյումրեցու, ով նույնքան կենսախինդ մարդ էր, որքան նա։ Նույնչափ ազատ ու տաղանդավոր, բայց մեկ այլ ասպարեզում, որ կոչվում է հայ աշուղական արվեստ։ Եվ առանց նրա երկերի այսօր անհնար է պատկերացնել հայ աշուղական արվեստը։ Այդ տաղանդավոր մարդը մի անգամ մեծագույն գյումրեցի Ավետիք Իսահակյանին խոստովանել է իր մի գաղտնիքը։ Երեկույթներից մեկի ժամանակ ես այնքան աշխուժ էի երգում նվագում, որ թեև գեղեցիկ չէի, բայց շատ հաջողություն ունեի։ Վարժուհիներից մեկը սաստիկ սիրահարվել էր ինձ, վերջապես մի օր արտահայտվեց, ես էլ տակացա, չնայելով, որ կին ունեի, երեխա, սիրահարվեցինք մաքուր, անկեղծ սիրով, միայն արտաքին համբույրներով։ Ամբողջ մի տարի ազատման էինք գալիս գիշեր-ցերեկ, բայց ես նրան չմերձեցա, պահեցի այնպես, ինչպես ինքը կար, մաքուր կույս, և բաժանվեցինք։ Նա գնաց ամուսնացավ ուրիշի հետ, իսկ ես ապրեցի իմ կնոջ և որդուց հետ։ Ես ունեցել եմ այդքան ազնվություն։ Միթե սա զարմանալի բան չէ և ոչ ոք չի հավատում, իսկ ես հո գիտեմ, որ հաստատ է։ Մարդիկ առհասարակ զարմանալի բնավորություն ունեն, կարծում են, թե բոլորն էլ իրենց նման են։ Դե ինչ կարող ենք ասել, մենք 21-րդ դարում ապրողները, թերևս միայն այն, որ այդ խորհրդավոր վարժուհին անմահացել է։ Շատ կանայք երևիք երազեին լինել նրա տեղում։ Միթե երջանկություն չէ ապրել սովորական աննշան կյանքով, բայց արժանանալ աստվածուհու բախտի, անմահանալ չքնախ երգերում։ Եթերում երգերքոցն է Գուսան Շերամի երգերով։ Լրե երգդ, երգում է Համլետ Գևորգյանը։ Oh,
Երևանի պետական կոնսերվատորիայի և Լոս Անջելես ազգային համալսարանի պրոֆեսոր Մարգարիտ Շահինյան։ Ողջունում եմ բոլորին այս գեղեցիկ երեկոյի, այս գեղեցիկ միջոցառման մեջ և շատ սրտանց ուրախ եմ, որ այսօր նորից անդրադառնում ենք մեր մեծ աշուղներից մեկի, աշուղ Շեյամի ստեղծագործական երեկոյին։ Եվ ահա այս պահին լսելով և ընկղմվելով այն չքնաղ տողերի մեջ, որ երգում էր մեր հարազատ, մեր սիրելի Համլետը, մտովի գնացի այն հուշերի, այն մենագրությունների մեջ, ինչպես որ զետեղել էր ինքը իր ձեռքով Աշոտ Շերամը, իսկ մեզ հայտնի է, որ 1832 թվականից Չարենցի գրապահոցում իր ձեռքով գրված արդեն կենսագրական նյութերից բազմաթիվ հոդվածներ ենք քաղել, և գիտենք, որ իր իսկ խոսքով, իր պատմությամբ, որ մինչև 30 տարին ապրելով Գյումրիում կարողացել է ստեղծագործել առույգ, առողջ հոգով, մտքով, էությամբ և նվիրել հայ երկին, հայ ժողովրդին պարզապես գանձեր, աշուղական երկարվեստի գանձեր, սակայն այն հիվանդությունը, որ պատեց նրան և ստիպված էր տեղափոխվել Թիֆլիս կյանքի երկրորդ էտապում, այս երկը ահավասիկ ծնվել է հենց այդ ժամանակահատվածում հոգու խորքից, մտատանջվելով, որ լրը երկը վարդը թորշնել է։ Եվ նույնիսկ բավականին ուշ տարիքում է իհարկե գրել, 50 տարեկանի մոտերքում է գրել, բայց մտավախություն ուներ, չնայած իր լինելով կենսախինդ, պայծառ հոգեբանության տեր մարդ և բավականին լավատես, այնուհանդերձ իր հոգու խորքում մտայնություն ուներ, որ հիվանդությունը իր ասելիքն ասում է, ստեղծագործում էր զարկ տալով իր մտքին, իր հոգուն, իր արմատներին, որտեղից սերված էր, իսկ նա սերված էր հայտնի է մեզ դարձյալ աշուղական տոհմից և պարկ մեզ, որ մենք ունենք այսպիսի աշուղ և որ մենք երգում ենք և դեռ շատ պիտի երգենք նրա երգերը։ Շերամին հարցնում են, վարպետ, ձեզանով վերջանում է աշուղությունը, չէ որ հիմա բոլորը դպրոց են գնում, ուսում են առնում, երաժշտություն սովորում,
Շերամը ժպտում է եւ ասում. «Աշուղությունը կմնա, քանի ժողովուրդը կա. Իսկական աշուղը իսկական բանաստեղծ է»։ Սարեր կաղաչեմ, երգում է Նարեկ Պողոսյանը։ Երևանի Յավորովի անվան համար 131 դպրոցի տնօրեն երգիչ Գրիգոր Սաֆարյան։ Շարունակելով Մարգարիտ Շահինյանի խոսքը, նկատենք, որ գերդաստաններ կան հայոց մեջ, որոնք հայ մշակույթի երկնակամարը
զարդարել են մի ամբողջ աստկապույլով։ Այդպիսի գերդաստաններից է նաև տալյանների գերդաստանը։ Հիրավի նշանավոր աշուղներ, երգիչներ, բանաստեղծներ և նրանց արմատը գալիս է Ղարսից, որտեղ 1803 թվականին ծնվել է Շերամի պապը, աշուղ Քյամալին։ Մի հետաքրքիր հուշ է պահպանվել առայսօր նրա մասին, նրա անզուգական ձայնի մասին։ Պատմում են, որ Կարսում խստի վարկելված էր արախ քաշելը, և մահապատժի էին ենթարկում բոլոր նրանց, ովքեր համարձակվում էին դիմել այդ քայլին։ Եվ ահա այդ վիճակում ակամա հայտնվում է նաև աշուղը, աշուղ Քյամալին։ Եվ երբ նրան մահապատժի պիտի ենթարկեին հրապարակավ, խնդրում է փաշային, որ թույլ տան իրեն վերջին անգամ երգել, որից հետո դատավճիռը ի կատարած են, և երգում է ու իր հոգեզմայլ ձայնով այնպիսի հոգեվիճակ ստեղծում բոլորի, այդ թվում նաև դաժան փաշայի մոտ, որ փոխում են որոշումը և ազատ արձակում։ Ահա թե որտեղից է գալիս աշուղ Շերամը։ Ինչ մնում է երգի կատարմանը, ես պիտի ասեմ, որ մեր Նարեկը ինչպես միշտ իր բարձրության վրա էր։ Այս երգը, որ մեր ժողովուրդը տարիներ շարունակ լսել է Նորայր Մնացականյանի անզուգական կատարմամբ, այսօր լսեց յուրովի։ Շնորհակալություն։ Մի գյումրեցի կին ավտոբուսից իջնելով ընկերուհու համար տոմս է վերցնում։ Ծաղիկ, տոմս չառնիս։ Ծաղիկն իջնում է հաջորդ կանգարում, նրա հետևից մի խումբ անտոմս ուղևորներ։ Վարորդը ջղայնանում է. Ծաղիկը տոմս առան, բուկետը մարդ իջավ։ Ինչպես տեսնում եք, մենք այսօր Շերամի երգերը համեմում ենք Գյումրվա անեկդոտներով, այդպես ենք անում, որովհետև այդ ծիծաղի ու լացի հարափոփող մթնոլորտում է նաև ծնունդ առել այս մեծ արվեստագետի ստեղծագործական ներշնչանքը։ Այսօր բոլորին է հայտնի, որ մեր օրերում երգեր գրելը և երգելը ֆինանսապես ավելի շահութաբեր է, քան նվագելը, բայց պարզվում է Շերամի ժամանակներում ճիշտ հակառակն է եղել։ Շերամը պատմում է, որ մի անգամ, երբ Ջիվանին լսում է նրա երգերից մեկը, հետևյալ խորհուրդն է տալիս. «Թող այդ բանաստեղծությունները, միայն թար ածելդ աշխատիր առաջ տանել, երգրելով սոված կմնաս, մեղքես»։ Ես էլ իբրև բարեկամ լսեցի վերջ տվյալ այն ջահել ուղեղից թարմ ժամանակ և 10 տարի ոչինչ չգրեցի։ Եկեք չշտապենք մեղադրել Ջիվանուն, ամեն ինչ պետք է գնահատել ժամանակի մեջ։ Ի վերջո նա այդ խորհուրդը տվել է սեփական փորձով և ցանկացել, որ երիտասարդ Շերամը չկրի նույն զրկանքները, ինչ որ կրել է ինքը։ «Անգութ դատաստան» երգում է Հայկուհի Բաբախանյանը։ Հասպաղի մեր
Պետական քաղաքական գործիչ Գյումրու պատվավոր քաղաքացի Դոնարա Հարությունյան. Անկեղծ ասած, ես այսօր եւ շատ հուզված եմ եւ շատ հպարտ։ Հպարտ եմ, որովհետեւ իմ պաշտելի հինավուրց ավանդապա Գյումրին այս երկիր աշխարհին մոլորակին տվել է շատ գեղեցիկ, անվանի, հրաշալի դեմքեր, դեպքեր, կատարողներ։ Այդ գեղեցիկ բացառության մեջ է նաև Շերամը, մարդ, որը քուսանական երկարվեստի սկզբնավորողն է, արվեստ քուսանական, որից հետո շատ գեղեցիկ հետնորդներ ունեցավ։ Գիտեք ինչն է զարմանալի։ Զարմանալին այն է, որ մարդ չունենալով երաշտական բարձրագույն կրթություն, զարմանալի ձևով կարողացել է այսպիսի մեղ, մեղեդիներ, այսքան քնքուշ, այսքան նշպին երկրի հեղինակը դառնալ, կատարողը, որը ես կասեի գեղեցիկ բացառության մեջ է։ Բայց միայնույն ժամանակ նաև չեմ զարմանում, որովհետև ինչքան ուզում են գյումրեցիներին մեղադրեն լոպազության մեջ, այնուամենայնիվ ինչ ուզում եք ասեք։ Բաց արեք ցանկացած բառարան, ցանկացած հանրագիտարան, հայկական, առաջի տարից մինչև վերջը այդ տողաշարքերում անպայմանորեն ոչ թե մեկ, այլ տասնյակ անուններ կգտնեք արվեստի, գրականության, ամեն բնագավառի գիտության ամենաընդիր և կարկառուն դեմքերի անունները, որի համար ես անչափ հպարտ եմ։ Եվ մյուս հարցը, որ ես կասեի, միակ երևի քուսանն է, որին ունգնդրել է մեծ Կոմիտասը, նոտարակրել է նրա լավագույն գործերից մեկը, այստեղ պրոֆեսորը նստած է, մասնագետ, այդ բանը կհաստատի, նրան լսել և խորհուրդներ է տվել նաև նորից գյումրեցի լավագույն դեպքերից մեկը, Նիկողայոս Տիգրանյանը, և այդ խորհուրդներով նա շարունակել է իր ստեղծագործական աշխատանքները։ Ինձ ամենից շատ ու լենինականցիներին, գյումրեցիներին հուզել է նրա երկրի նշպությունը, մեղմությունը, և պատահական չէ, որ 15 թվին Հովհաննես Հովհաննեսյանը, մեծ բանաստեղծ, նրան լսելիս փակվում, նրան անվանել է Շերամ, այսինքն Մեդաքսի նման փափուկ, նուրբ երկերը շոյել է նրա ագաճը, և այդ օրվանից նրան Շերամ են կոչել։ Եվ այսպես ես կասեի, եթե ես իրավունք տայի ինձ, Սայատնովայից հետո կարելի է ազատ նշել Քուսան Շերամի անունը, որովհետև նա շատ մեծություն է, և նրա գործերի կատարողները, գլուխ գործոցները, դրանց գլուխ գործոցը իհարկե Արաքսիա Քյուրքչյանն է, իսկ նրանից հետո մեր շատ սիրելի Օֆելիա Համբարձումյանը, Ռուբեն Մատևոսյանը, Համլետ Գևորգյանը, և այսօր ինձ շատ և շատ շոհեց և ուրախացրեց նաև այս երիտասարդ մեր սիրելու հայկու երկը, այսինքն ժողովրդական երկերի մրցանակում շահած, համեստ, նուրբ, հաջելի, որը շատ և շատ հարազատ է նրա երկը բնագրին, կեցե ինքը, և հաջողություն եմ ցանկանում։ Մի անգամ Շերամը փողոցով անցնելիս պատահաբար լսում է իր երգի ելևէջները և կանգ առնում։ Դիմացի մայթին աշխատող քարտաշն է երգում, տաշում է քարը ու երգում։ Շերամը ներողամտաբար ժպտում է իր երգի աղավաղումների համար և մոտենում քարտաշին։ «Էդ ինչ ես երգում»՝ հարցնում է նա։ «Մեր ուստա Գոքորի երգն է»՝ պատասխանում է արհեստավորը։ «Հա՞»՝ «Մուրճդ բեր»՝ ասում է Շերամը։ Վերցնում է մուրճը, կտոր-կտոր անում քարը և բացատրում։ «Հբը, որ դու իմ երգը ջարդեցիր, լավ է»՝ այդ երգը կոչվում էր «Դու իմ մուսան ես»՝ Շերամի ամենասիրելի և ամենասիրված երգերից մեկը։ Շերամի իսկական անունն էր Գրիգոր Կարապետ Իտալիան։ Ծնվել է 1857 թվականին Ալեքսանդրապոլում։ Ինչպես տեսակ, ժողովուրդը նրան անվանում էր նաև «Ուստա Գոքոր»։ Գրիգորը 10 տարեկանից զրկվում է հորից և բախվում բազում դժվարությունների։ Ինչով ասես չի զբաղվել, էլ ատաղծագործ, էլ հյուսնի աշակերտ, որտեղ էլ պատրաստում է իր առաջին սազը, թառը և ինքնուրույն նվագել սովորում։
երկեր է հորինում 12 տարեկանից, 1905 թվականին հեչմիածնում նրան լսում է Կոմիտասը, զարմանում, որ նոտա չգիտի և սիրով նոտագրում նրա «Ալ ու Ալվանես» երգը։ Շերամի ստեղծագործությունը եզակի էր նրանով, որի տարբերություն իր ժամանակակիցների համարձակորեն դիմում էր հայկական բուն ժողովրդական երգարվեստի ակունքներին, հավելելով իր քնարական շունչը, մեղեդային գունագեղությունն ու հուզականությունը։ Շերամ անունը գալիս է 1914 թվականից, երբ բանաստեղծ Հովհաննես Հովհաննիսյանը նրա արվեստը համեմատեց Մետաքսի հետ։ Շերամ, այսինքն Մետաքսի պես նուրբ երգեր հորինող, 22 տարեկան հասակում Շերամն ամուսնանում է Սալվի Սալվինար անունով մի օրիորդի հետ, բայց որը ցավոք վաղաժամ մահանում է, և Շերամն իր կյանքը կապում է նախկին մտերմուհիներից մեկի, Վարդուհու հետ։ Իսկ իր հուշերում վկայած խորհրդավոր վարժուհին, որի անունը մեզ չի հասել, դառնում է նրա ողջ ստեղծագործության գլխավոր մուսան։ Շերամն իհարկե նախ և առաջ մեծ սիրեր գակ էր, բայց նրա ստեղծագործությանը խորտ չէր նաև հայրենասիրական մոտիվը։ Ավելին, իր աշուղ հորեղբոր Ջամալիի հայրենասիրական երգերի ազդեցությամբ գրում է ոգեղեն երգեր, որոնց շարքում առանձնանում է Զորավար Անդրանիկին նվիրված Օրներքը, որը սովետական տարիներին չէր իջնում մարդկանց շուրթերից, բայց հասկանալի պատճառներով մարդիկ չէին համարձակվում հրապարակավ երգել։ Հարբած Լեռնականցին սեղմում է հարևանի տան զանգի կոճակը, հարևանուհին դուռը բաց է անում և ճանաչում. «Մի հարկ վերև ելեք, Սահակ եղբայր»։ Սահել մի քանի անգամ աստիճանների վրա վեր ու վար անելով նորից սեղմում է նույն տան զանգի կոճակը։ Հարևանուհին նույն պատասխանն է տալիս, Սահակը զարմացած ասում է «Քուրջան, այս սաղ հարգերն որ դու կաբրիք, ՀԲ մեկ ուրդեղ կաբրինք»։ Իսկ հիմա գանք Շերամին, նրան ինչ-որ չարագուշ հիվանդություն հանում է հավասարակշռությունից և խանգարում նորմալ ստեղծագործել, ահա թե ինչ է նա պատմում։ 30 տարի Լենինականում եմ եղել, հանկարծ ջղային մի հիվանդություն պատահեց ինձ, մի 2 տարի տանջվեցի, բժիշկները չկարողացան բուժել, խորհուրդ տվեցին Թիֆլիս գալ, և ահա 17 տարի է Թիֆլիսում եմ ապրում։ Այս պատմությունից էլ ծնվում է «Ճանապարհս ընկավ Թիֆլիս» երգը, ձեզ հետ Արմեն Դավթյանն է։ Mira vos, mira vos, mira vos, mira vos.
ծառում վիրավոր, վիրավոր, վիրավոր Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոնի վաստակավոր դերասանուհի Հայկուհի Խուդավերդյան։ Շնորհակալություն։ Ինստիտուտում սովորելու տարիներին ես ուզում եմ շարունակել դոնար Ասկանազվնայի խոսքը։ Ես աշխատում էի ձեր մեծ հայրիկի հետ, Խորեն Աբրահամյանի հետ, և նա ինձ օգնեց, որ առաջի դերը ես խաղամ Սնդուկյանում առաջին կուրսում ՍԵԴԱ կամուրջի վրա ներկայացման մեջ։ Ես ունեի արդեն աշխատում էի այնտեղ, բայց ուսանողական տարիներին մեզ ասում էին, որ եթե չեք աշխատել Լենինականում, ապա դուք ոչինչի չեք հասնի։ Թողելով ամեն ինչ, ավարտելուց հետո ես մեկնեցի Լենինական, աշխատեցի մի քանի տարի Լենինականի թատրոնում, և այսօրվա այս երկերքոցը, շերամը հաստատում է այն բանը, որ Լենինականից են ծնվում մեծագույն, մեծագույն մարդիկ. Եթե մարդ իր պատրաստած թարի վրա է սկսում նվագել, եթե մարդու բանաստեղծությունները չունեն, չգիտեմ, մասնագետներն ասում են, որ նրա երաժշտությունը ավելի բարձր է, քան ստե բարերը, բայց ես գտնում եմ, որ ոչ, երկուսն էլ հավասար են իրար, մեծագույն հոգեմաշ երգերը նրա շերամի, որը ազդում է մարդու վրա, եթե մարդ մի փոքր էլ փշակաղվում է, ուրեմն ազդեց նրա հոգու վրա։ Ես անչափ շնորհակալ եմ այս երիտասարդ տղան Արմեն Դավթյան։ Դավթյան, հո Յակապ երգեց, հաճելի էր լսել նրան, շնորհակալություն սիրելիս։ Շերամը մի անգամ ասել է, փայտագործ վարպետը կարող է շատ ընտիր բաներ շինել, բայց եթե սիրուն առարկաները թողեց թեպի մեջ կորած, չհանեց, չմաքրեց, ուրեմն նա վարպետ չէ։ Գալիս եմ դուրդ, երգում է Ալիկ Գյունաշյանը։ Man.
Սեր մշակութաբան Աննա Բախշյան։ Մեր գուսանական արվեստի ամենասիրված և ամենաերկված գուսանն է Շերամը։ Իր կեղծանունը բոլորդ գիտեք, հենց նշանակում է մետաքսագործ թիթեր, և իր մեղեդիները շատ համապատասխան են, այդքան նրբահյուս են, այդքան ասես ասեղնագործ լինեն իրենց մեղեդայնությամբ և գունեղությամբ։ Մի ուրիշ մեծ գյումրեցի Ավետիք Իսահակյանը, որ շատ սիրել և գնահատել է նրան և ընկերություն են արել, ասել է, որ մեր բոլոր հավաքույտների, բոլոր ուրախությունների ասես փայլն ու գեղեցկությունը լինեն Շերամի երգերը։ Եվ հիրավի և այսօր, երբ լսում եմ, մտածում եմ, ինչու ոչ, Շերամի երգերը դուրս գան այս հաղորդում, ակադեմիական հաղորդումներից, եթերներից և գնան հարսանիքներ, խնջույքներ, որտև այնքան գեղեցիկ են, այնքան հիշվող մեղեդիներ են, որ կարելի է երգել և ճաշակավոր են, ցանկացած ցերեկույթ հանդիսավոր որևէ երեկո կարելի է ծաղկեցնել, ինչպես սիրում են ասել գյումրեցիները այս երաժշտությամբ։ Ես նաև ուզում եմ ասել այն, որ ես այն սերնդից եմ, երբ ում ականջը, այդ բառը ուզում եմ ասել, շփացած է այս գեղեցիկ և ճաշակով երաժշտությամբ։ Մեր օրում, մեր ժամանակ, մենք ռադիոյից, հեռուստատեսությամբ, մարզային, մշակութային ակումբներում, համերգասրահներում լսում և կնդրում էինք միայն այսպիսի երաժշտություն, ի տարբերություն մեր օրերի։ Գուսան Շերամը և մեր մյուս Շերամների երաժշտությունը թող բոլոր ժամանակներում հնչի և բոլորին ուրախացնի։ Մի անգամ Ցիտրոն հարցնում է Պոլոս Մուկուչին. Ծո Մուկուչ, դու ես տարածել, որ ես ախմախ եմ։ Չէ, Ցիտրո ջան, ինչ խոսիս, ես ու իմ քո գաղտնիկը ուրիշին չեմ ասե։
Իսկ արդեն Ծերունազար Չերամին մեկը հարցնում է. Վարպետ, ճիշտ է, որ եթե ուժեղ չսիրահարվեիք, աշուղ չէիք դառնա։ Ժպտում է Չերամը եւ ասում. Երբ ասում են Մուսա, դա հենց սերն է, որ կա։ Մարալ ջան, երգում է Սևա Կամրոյանը։ Շնորհակալություն։
Ներքին հպարտությամբ եմ լծվում, անկեղծ ասած, երբ որ լսում եմ մեր երիտասարդներին այսօրվա, Արմենին, Սևակին, Հայկուհուն, որովհետև համարում եմ, որ նրանք են այսօր եւ նրանց կողքին եւս կան մի քանիսը արժանավոր ժառանգորդները աշուղական արվեստի, հայ երգարվեստի, ազնիվ երգարվեստի։ Պիտի շեշտեմ, որ իբրև մասնագետ Շեյրամի երգերը եւ ոչ միայն Շեյրամի, յուրաքանչյուր աշուղի երգերը մեր երգիչները եւ այդպես էլ պետք է լինի, կատարում են յուրովի, կատարում են այն ճիշտ ճշգրիտ նրբագեղությամբ, որով որ իսկապես կցանկանար լսել թե Ջիվանին, թե Շերամը, թե Աշոտը եւ այլոք։ Փառք նաեւ կոնսերվատորիայի ժող երգեցողության բաժնին, որոնցից շատեր այսօր սովորում են այնտեղ, եւ նորից պիտի հպարտորեն ասեմ, որ ապրեք դուք երեխաներ, ապրեք, որ կրում եք, եւ ես զգում եմ, որ յուրաքանչյուրի մեջ այդ բուրը նստվածքը հարատևելու է, եւ տա Աստված, որ դուք էլ կարողանաք փոխանցել, ինչպես մենք ենք փոխանցում ձեզ, դուք էլ փոխանցեք ձեզանից հետո եկողներին այս փառահեղ արվեստը, այս գեղեցիկ երգարվեստը։ Շանունակելով խոսքս, կուզեմ լրացնել Տիկին Դոնորայի ասածը Կոմիտասի վերաբերմունքը Շերամի հանդեպ. Ինչու էր այսքան ուշագրավ Կոմիտասը Շերամին, որովհետև զուգորդում էր նրա երգերի հենքը, նրա մեղեդիների հենքը միջնադարյան հայրենների հին ուսանական արվեստի հետ։ Ինքը Կոմիտասը սրանով էր արժանավորում եւ գնահատում Շերամի այն նրբահյուս մեղեդիները, որոնք ինքնաբուխ էին, առանց որևէ ձևականության, առանց որևէ շինծու երևույթների եւ առանց որևէ, այսպես ասած, սարկովի մեղեդիների։ Շերամը ինքը արդեն իսկ Շերամ էր դեռ շատ երիտասարդ տարիներից։ Եվ երբ որ Հովհանես Հովհանեսյանը կնքեց նրան այդ անունը, ժողովուրդը վստահաբար ընդունեց դա, որ այո, ճիշտ է անունը ընտրված, եւ Շերամը իր երգով պիտի մնա ու հավերժանա հավերժության մեջ, փառք նրա վառ հիշատակին, նրա հոգին մեզ հետ է։ Իսկ այժմ Շերամի հանրահայտ երգը «Պարտեզում վարդեր բացված»: երգում է Արսեն Սապարյան։ Պարտեզում վարդեր բացված, կսպասեն սոխակի, առանց սոխակ թարամած կարոտ են պսակի, առանց սոխակ թարամած կարոտ են պսակի, արդյոքով դուրն է թակում, ահ սիրտս կդողա, սիրուհիս ուր է գնում, ահ սիրտս կխաղա, սիրուհիս ուր է գնում, ահ սիրտս կխաղա, Սուկ թափելով,
մեթակում, ախ սիրտես կթողա։ Սիրուհից ուր է գնում, ախ սիրտես կխաղա։ Գրիգոր Սաֆարյան, շնորհակալություն։ Ինչպես գիտենք, 1927 թվականին Տալյանների մեկ ուրիշ տաղանդավոր զավակ Շարա Տալյանը, որ նաև մեր մշակույթի խոշորագույն գործիչներից է, ստեղծեց իր հայտնի Հայ Աշուղներ անսամբլը։ Եվ այդ անսամբլով շրջակայեց ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Եվ երբ առաջին համերգը կայացավ Թիֆլիսում, համերգին ներկա էր նաև Շերամը։ Եվ զարմանալիորեն Շերամի երգերից ոչ մեկը չկար ծրագրում։ Համերգի վերջում վիրավորված Շերամը մոտենում է Շարա Տալյանին և ասում, թե ինչու իր երգերից որևէ մեկը չէր ընդգրկել ծրագրում։ «Հոր եղբայր սիրելի», պատասխանեց Շարա Տալյանը, «չէ որ դու քեզ աշուղ չես համարում, դու քեզ համարում ես սազանդար»։ Վիրավորվում է Շերամը և ասում, «Ինչպես թե, չէ որ ես աշուղ Շերամն եմ»։ Շարա Տալյանը ասում է, որ այդ օրվանից ես անմիջապես ուղեցի իմ սխալը և հաջորդ իմ բոլոր ծրագրերի լավագույն տեղերից մեկը միշտ հատկացրել եմ Շերամին։ Ես ուզում եմ նշել մի կարևոր փաստ, որ աշուղական արվեստում առաջնայինը խոսքն է և հետո նոր մեղեդին, բայց Շերամի պարագայում դժվար է ասել, թե իսկապես պահպանվել է այդ հարաբերակցությունը, թե ոչ։ «Ամեն գիշեր ուխտ եմ գնում, ես եմ պարզ կանաչ աղբյուրին, որտեղից միշտ ջուր ես խմում, սերս խառնեմ են ջրին»։ Տեսեք այս անզուգական խոսքերը և նաև այն գեղեցիկ մեղեդին, որ մեզ հայտնի է մեր արդեն դասական դարձած երգիչների կողմից։ Եվ ես պիտի ասեմ, որ այո, Շերամի մեղեդիների մասին արժե մեկ անգամ ևս հիշատակել Կոմիտասի հետևյալ միտքը, որ մեր երաժշտությունը արևելյան է, ինչպես պարսկականը, ինչպես արաբականը, բայց ոչ մի պարսկական մեղեդի, ոչ մի արաբական մեղեդի ոչինչ ընդհանուր չունի հայկականի հետ։ Ասել է, թե հայկականը, այս դեպքում նաև Շերամի մեղեդիները զուտ արևելյան լինելով նաև տիպիկ հայկական են։ Գալով մեր սիրելի Արսեն Սաֆարյանի գեղեցիկ կատարմանը, ես պիտի ասեմ, որ անցյալ տարի 60-ական թվականներին ամբողջ հայության մեջ, այդ թվում նաև իմ հայրենի Ախլցխայում,
Բոլոր հարսանիքները ողողված էին հատկապես աշուղական երգերով՝ Սայատնովա, Ջիվանի, Շերամ, Հավասի, և այս երգը Պարտեզում Վարդեր բացված որպես օրենք կատարվում էր նորապսակների կենացի ժամանակ։ Շնորհակալություն։ Շերամն ապրել է նաև ակտիվ հասարակական կյանքով, տանել չի կարողացել ազգայնամոլական սնապարծությունը և խորապես հարգել է իսկական ազգանավեր գործիչներին։ Իր հուշերից մեկում պատմում է. «Մի անգամ կանչեցին ինձ Լենինականում մի հարուստի տանը նվագելու. Մի խմբով գնացինք. Այնտեղ հավաքված էին քաղաքի բոլոր տուզերը, որոնք թունդ ազգայնականներ էին. Նվագեցինք. Ես էլ մի ինչ-որ հեղափոխական երգ երգեցի. Իհարկե նրանց սրտին դուր չեկավ, լարվեցին, դեմս ուզեցին թարս կոտրել, ինձ մի լավ ջարդել ու դուրս գցել. Այդ տանտերը մի հասկացող գաղափարական երիտասարդ էր, նրա շնորհիվ ազատվեցի». Շերամի մասին խոսելիս անհնար է չհիշատակել հայ երգարվեստի սքանչելի վարպետներից մեկի, Արաքսիա Գյուլզադյանի անունը, որի անզուգական կատարումներն այսօր էլ մնում են որպես բարձրագույն նշաձող։ Շերամի երգերը փայլուն են կատարել նաև Վաղաշակ Սահակյանը, Շողիկ Մկրտչյանը և այլ երգիչներ։ Իսկ նրա երգերի վերածնունդը կապվում է Օֆելիա Համբարձումյանի, Ռուբեն Մաթևոսյանի և Հովհաննես Բադալյանի անունների հետ։ Շերամի երգերի մեծագույն արժեքներից մեկը դրանց մատչելիությունն է, ոչ թե պարզունակությունը, այլ մատչելիությունը։ Նա օգտագործում է առաջին հայացքից միանգամայն պարզ մեղեդային արտահայտչամիջոցներ, որոնք սակայն դարերով հղկվել են ժողովրդական երգային ստեղծագործության մեջ, իսկ տեքստերն աչքի են ընկնում հայրենի Գյումրվա բարբարի տարերով և գրական լեզվին մերձ ձևերով։ Միայն այն փաստը, որ Շերամի ստեղծագործության առաջին ամբողջական ժողովածուի առաջաբանը գրել է Ավետիք Իսահակյանը, բավական է հասկանալու այս մարդու արվեստի արժեքն ու մեծությունը։ Իսկ շերամագիտության հիմքերը դրել է տաղանդավոր բանասեր Գարեգին Լևոնյանը։ Շերամի կյանքը ցավալի ավարտ է ունենում։ Նա հիվանդանում է անբուժելի հիվանդությամբ և 1938 թվականին 81 տարեկան հասակում կնքում իր մահկանացում։ Շերամի ստեղծագործական ժառանգությունն անգնահատելի ներդրում է հայ ժողովրդի երաժշտական արվեստում։ Գեղարվեստական ընդհանրացման բարձունքին հասած Շերամի անունը, որը կարողացավ արտահայտել ժողովրդական բնաշխարհի քույզերը, կապրի դարերով։ Մրգավաճառ Պոլոզ Մուկուչին հարցնում են, ինչ է մտնում բոստանաբանջարանոցային կուլտուրաների մեջ։ Պոլոզը պատասխանում է, դե եթե Բոստոնի բոլոր չափարը չեղավ, էշն էլ կմտնի։ Իսկ Շերամի արտահայտած այս միտքը կարծես մեր օրերի համար լինի, ժողովուրդը անուշ երգի է կարոտ։ Սերից Էրված երգում է Եվա Թաշյանը։ Նորեն դու նել կրախ զարգիր,
Տիկին Դոնարա, Շերամի երկերի սքանչելի կատարող Արաքսա Գյուլզադյանն իր կրտսեր գործընկերներին այսպեսի խորհուրդ է տվել. Շերամ երկելիս պիտի մալամիշ եղնիս. Խնդրում ենք բացատրել այդ մալամիշ եղնիս արտահայտությունը. Մալամիշը, այսինքն, շատ հուզական խոսք է. Ուշագնաց լինես էլի եւ սրդան ճիգերով հալ պետք է տոչորվել։ Սիրելի խորեն, լսում եմ նստած այս հաճելի մասնագետների խոսքը, ժողովրդի վերաբերմունքը, եւ գալիս նորից այն եզրահանգման, որ այո, մաշտու համար ամենասիրելի բանը մաշտարարածը երաժշտությունն ու երգն է։ Մաշտը երաժշտությունից ու երգից բաց, այդքան շատ չի սիրի որևէ բան, ինչքան երաժշտությունը, որովհետև այդ երաժշտությունը և թունազրգող է, և մարդու հոգու վրա շատ և շատ ազդեցիկ մի գործիք, որ ազդում է մարդու հոգուն, պարույական նկարագրին, նրա ազգային կեցվածքին և հայրենասիրական զգացումներին ավելի ջերմություն է տալիս։ Դե վերջապես մարդը խո ֆիզիկական մարմին չէ, չէ՞ որ նա ունի և խելք, և հոգի, հենց այդ հոգու մասն է, որ երաժշտությունը կարողանում է իր դերը խաղալ։ Առավել ևս կուսակնական երկերը, և ես շատ հաճելի օրվա մեր հերոսի Շերամի երկերը իրենց մեղմությամբ, իրենց վերաբերմունքով և այս գեղեցիկ կատարումներով նորից մեզ այդ մտքին, այդ խոսքին են տանում։ Այստեղ իհարկե Սաֆարյանը, մեր շատ սիրելի երգիչը, հրաշալի երգը կատարեց «Պարտեզում վաշտեր բացված»։ Չգիտեմ ինչու, ես որոշեցի, որ անպայման պետք է հիշեմ երջանկա հիշատակ Աղասիկ Շաբոյանի Սևյանի մշակույթի պալատի երգի բարի խնդիր և նրա մենակատար Վաղամեռիկ Ալբերտ Սարգսյանի երգը «Պարտեզում վաշտեր բացված»։ Ինձ թող շատներ են, Սաֆարյանը հրաշալի երգիչ է, բարձր կատարողականությամբ, բայց «Պարտեզում վաշտեր բացված» երգը ես ազատ կարող եմ առանց կաշկանդվելու ասել, որ ոչ մեկը այդ Ալբերտ Սարգսյանի նման չկատարեց և Հանրապետությունում, և Գյումրիում, և հարսանեկներում։ Ես խոնարհվում եմ նրանց հիշատակների առջև, և Ալբերտի, և Աղասի Շաբոյանի։ Պարտեզում արդեն բացվել, հսված են սոխագին, առանց սոխագ վարդարանած կարող են պսակի։ Այստեղ կատարում էր հրաշալի Ալիկ Գյունաշյան։ Ալիկ Գյունաշյանն էլ այդ նույն Սևյանի ագումպի սաներից էր։ Երկու մետը մեջս կյանք չմնաց, բոլորովին չի երևում, որ մեջը կյանք չմնաց, այդ ճիգարը մինչև հիմա էլ մնացել է, շատ ճիգարով, շատ երաշտական և մի հրաշալի անձնավորություն, փոքր հասակից մինչև հիմա ես Ալիկի բոլոր էտապներում տեսել եմ նրա աճը և նորից շատ ուրախ եմ, որ այդպիսի մարդ Գյումրիից այսօր մեր մայրաքաղաքում իրեն գեղեցիկ երգով բոլորին հուզում է։ Եվ վերջապես շատ հաճելի է նաև, որ այստեղ երգերգոցի կազմակերպիչները շատ խելոք բան են անում, որ հրավիրում եմ բեմահարտակ մեր երիտասարդներին, որտեղ աշուղական, գուսալնական երգերը դա անցյալի
Ներգայի եւ ապագայի համար է։ Այն ներգան կադարել են մաշտիկ, հիմա եկել է արդեն ապագան, մաշտիկ, երիտասարդներ, Արամ, Սևակ, Հայկուին, Եվան, բոլորը հրաշալի կատարողներ են, մենք պետք է նրանց միշտ ինչպես լեննագանցին կասեր Գյումրեցին, երբեք ոտք չպետք է բռնել, միշտ տան պետք է բռնել այդ երիտասարդներին, որպեսզի մեր գործերը ավելի լավ առաջ ընթանան։ Եվ վերջապես գործիքավորներին նոր ես նայում, լսում էի Թուդուկիստին Թարին, հիացած լսում ես, թե ինչքան գեղեցիկ են նրանք այդ զուգակցում իրենց երաժշտությունը երգիչներին, և չեմ կարող չնշել նաև այստեղ նստած է գիտարահարը, մեր Գրիշան Սիմոնյան, Սերգեյ Սիմոնյանի տղան, Կրենգելին, որը նույնպես հարսանիքներում բոլորին զարմացնում էր և կլարնետով, և դուդուկով, և շվիով, բոլորի հիշատակի առաջ, և ես խոնարհվում եմ, շատ ապրեք, շատ շնորհակալ։ Ծափարենք մեր երաժիշտներին, Արսեն Միրզոյան, Արշակ Սահակյան, Նորայր Ավետիսյան և թիվի բենդ համույթ։ Շերամը միշտ հիշում էր Իսահակյանի գնահատականն իր արվեստի մասին։ Շերամը բնական երգիչ է, բնականից որ չլինի, մշակելը չի փրկի։ Անուշ Յար երգում է Էդգար Խաչատրյան։
Տիկին Հայկուի։ Էդգարին լսելիս ես հիշեցի այդպիսի մի բան։ Շերամի երաժշտությունը համեմատում են Պաղդասար դպիրի շարականների հետ։ Դա Էդգարի հրաշալի կատարումը ինձ հաղորդեց, որ հիշի Հայկուի այդպիսի բան կա։ Եվ բարային կապ, եւ մեղեդայնության, եւ բարային կապակցությամբ ես հիշում եմ այդպիսի մի բան կա Պաղդասար դպիրի շարականների հետ։ Հրաշալի էր։ Շնորհակալ եմ իրեն։ Շնորհակալ։ Աննա Բախշյան։ Շերամի խոսքերը երկերի համար գրված կարող են նաև առանձին բանաստեղծական միավորի համարվել, որովհետև շատ գեղեցիկ է նրա գովերքումը կնոջն ուղված։ Այս ամենը լսելուց, կարդալուց հետո դու տեսնում ես մեր օրերի տերմինաբանությամբ ասած սրտակեր և կնամեծար տղամարդու գովքը իր անջիգյար, բայց և անուշ յարի։ Մի գեղեցիկ պատահեցավ ինձ հանկարծ, չհասկացա իր թենից ծեռնացնված, անսուր մորթեց առանց կրակ կորվեց ինձ, բավախ սիրսում ոգի սարավ կոցան, այնպես մի հրեշտակ տեսա, բայց ավախշուց նրդեցա։ Այնպես մի հրեշտակ տեսա, բայց ավախշուց նրդեցա։ Ուզեի նշել նաև երիտասարդ երգիչների կատարումները, որոնք շատ լավ են և կեկեցեն նրանց և դասախոսները, ուսուցիչները, որոնք կարողացել են պատրաստել այսպիսի երգիչներ, որովհետև շատ դժվար է կատարել ուսանական երգեր, մի տեսակ պիտի ապրած լինես, տարապած լինես, նրանց այսօր հաջողվեց այդ ամենը ներկայացնել։ Շնորհակալություն։ Գյումրեցին հարցում է մի կնոջ. Քուրջան, բանեմ հարցնեմ, խնդրեմ, Երևանցի ես, այո, ինչ կա որ, խոյել այիպ չունիս։ Իսկ երբ մի անգամ գյումրեցի Շերամին հարցնում են, թե չի հոգնել արդյոք իր գործից, պատասխանում է, իհարկե չեմ հոգնել, երաժշտությունից հոգնում են միայն անհոգի մարդիկ։ Զով գիշեր, երգում է Սոնա Շահգելդյան։
ափսոսես գիշերին, որ մենակ մանկուգամ, կաղաչեմ դուրս ես կա, առանց քեզ ուր գնա, թե հոգիս են ուզես, անուշյա Shutari, poyu busit matach, cheran cheran cheran, metach susit matach, cheran cheran cheran, poyu busit matach, cheran cheran cheran, metach susit. Ջերան, ջերան, Ճակատագրի բերումով Շերամն ապրել է նաև հայրենիքից դուրս։ Բոլոր տաղանդավոր մարդկանց պես նա ուներ կանխատեսման շնոր և հաճախ էր ինքն իրեն ասում. «Քո ցանածդ Հայաստանում պիտի ծլի պտուղտա»։ Ուրել էրթաս Հայաստանում է քո վերջին հանգրվանը։ Եվ ահա 1935 թվականին Շերամն իր սիրելի և անբաժան թառն առած փոխադրվում է Երևան ընդմիշտ հաստատվելու Հայաստանի մայրաքաղաքում։ Չնայած իր 78-ամյա պատկառելի տարիքին, նա դեռևս չէր կորցրել իր եռանդն ու աշխուժը, շարունակելու իր երգն ու նվագը։ Ցավոք վարպետի ֆիզիկական վիճակը այլևս չէր համակերպվում նրա հոգեկան կորովին, և մարում է Շերամը մեզ թողնելով իր երգերը։ Երգեր, որ հնչեցին այսօր և դեռ կհնչեն այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք կորցրել նրա հույզերը ընկալելու և գնահատելու մեր հոգեկան կորովը։ Եթերում երգերքոցներ հայ աշուղական արվեստի մեծագույն վարպետներից մեկի Շերամի երգերով կհանդիպեն։